Բարև ձեզ։ Եվ այսպես, Անտալիայի դիվանագիտական ֆորումին հաջորդած մամլոյացուլիսի ժամանակ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը մի շարք ավելի քան ուշագրավ հայտարարություններ արեց Հայաստանի ռուսական ինտեգրացիոն կառույցներում Հայաստանի մասնակցության հեռանկարի եւ ընդհանրապես հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Նա ասաց, թե Ռուսաստանի Դաշնությունը հետևում է Հայաստանի ղեկավարների հայտարարություններին եւ հետեւություններ կանի սեփական գործնական քայլերը պլանավորելիս։ Իսկ ինչ վերաբերում է ինտեգրացիոն կառույցներին եւ մասնավորապես հավաքական անվտանգության կազմակերպության, ապա իրենք շատ են ցանկանում, որ հայ գործընկերները կողմնորոշվեն, թե ինչպես են ցանկանում իրագործել փոխադարձ հիմունքներով կնքված համաձայնագրերը, որոնք մեզ կապում են տարբեր ինտեգրացիոն կառույցներում, այդ թվում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ քաղաքագիտության դոկտոր, քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։ Բարև ձեզ, բարև Շիրինյան։ Եվ ուրեմն, կոնկրետ ինտեգրացիոն կառույցներից սկսենք, մասնավորապես ՀԱՊԿ-ից։ Ռուսաստանը ակնկալում է, որ Հայաստանը հստակեցնի իր դիրքորոշումը։ Ինչ է սա, պարզապես ակնկալություն, ճիշտ ժամանակին հիշեցում, թե վերջնագիր։ Այդ ուրեմն դա հիշեցնում է ծերացած ատամները քաշած արյուծի հոխորտանք, ուրիշ ոչինչ։ Փտել է Ռուսաստանը իր ղեկավարության մեղքով նաև, և նաև ռազմավարական հեռանկարը չհասկանալու կարողականությամբ, տարնակ բան եմ ասում։ Իսկ այդտեղ ինչ վերաբերում է Հայաստանի ղեկավարությունը, պետք է հետևություն անի, թե չէ, գնդակ իրենց դաշտում է, քառորյա պատերազմից սկսած, երբ որ զինեցին, հրահրեցին պատերազմը Ադրբեջանին և քշեցին Հայաստանի վրա, իրենք անդունդի մեջ հայտնվեցին, որովհետև Ուկրաինայում խրվեցին, մեր բարակով չէ։ Հիմա սրանք աջուցախ իրենց պատից պատ են տալիս, հոխորտանք, սպառնալիք և այլն, բայց ՀԱՊԿ-ը պիտի կողմնորոշվի, Հայաստանի Հանրապետության ինքը դաշնակիցն է, թե չէ։ Այս է հարց, Հայաստանը որևէ կողմնորոշման այդ իմաստով կարիք չունի, և երկրորդը, Հայաստանի իշխանությունը պիտի ուրեմն ինչ անի, իր դիրքորոշումը ճշտի, ուրեմն ասեմ, նաև հայ ռևանշիստների համար եմ ասում, տագանքի, Մարգարիտա Սիմոնյանից սկսած, մինչև այս փողոցներ թափառողներին, ուրեմն Հայաստանը վիրավորենք որևէ մեկին, դե իրենք հայուկ են, էլ ինչ ասեմ, չեմ վիրավորում, դա Ռաֆայել Պատկանյանն ասում, Արմյաշկա, ես չեմ ասել, ուրեմն դա հատուկ էթնոս է, ռուսական, հայկական դեմքով, ռուսական ռոզդևով, դա ռուսական բան է, ուրեմն ցանկացած պետության ռազմաքաղաքական ղեկավարություն իր քայլերը անում է իր հաշվարկի վրա և ոչ ուշացով, ինչպես որ իրենք ստրատեգիական պարտություն են գրել Հայաստանում և ստրատեգիական ավել խոշոր պարտություն գրել են Ուկրաինայում, մնացածը ինչ է պետ մեզ, մեզ պետք է, որ մեր ղեկավարությունը և Հայաստանի պետությունով, մտահոգ անկախությունով և ժողովրդի ներկայով ապակայով մտահոգ ստրատեգիական էլիտան ճշգրիտ հաշվարկներ անի, այն որ ասում են 7 չափի 1 կտրի, բայց դա դանդաղելու հետ կապ չունի, այնպես որ իրենք կարող են ասել։ Այսինքն դուք համաձայն եք այն թեզի հետ, որ ԽՍՀՄ փլուզումից հետո Մոսկվայի վրա խաղադրույք կատարելը ռազմավարական սխալ էր Հայաստանի համար։ Գիտեք, եթե մենք հեռանկարով ենք նայում պատմական ճշգրտության, օբյեկտիվության սկզբունքով, այդ ողորմելի, ուրեմն մեզ այս ողորմելի վիճակի մեջ մտցրել է 1920 թվականին հայ բոլշևիկը, այդ Մարգարիտա Սիմոնյանները, Միկոյան և այլն, երբ որ Մոսկվայի հրահանգով քայքայիչ աշխատանք տարան Հայաստանի բանակ քայքայեցին և կարսը կազմակերպեցին, հանձնեցին Թուրքին, որտեղ Ռուսաստանին այդպես էր պետք։ Իսկ այդ գիծը գալիս է, այդ պիտի հիշեցվի 1919-ի մարտի 3 Բրեստ-Լիտովսկի հաշտյան դաշնագրից, այստեղ է այդ ամեն ինչի բանը, այդ օրվանից Ռուսաստանը, եթե տատանում էլ ուներ Հայաստանի հարցով մի քիչ էսկով, մի քիչ էնգով, նա ուրեմն գրգել է Թուրքին և բաց չի թողում,
մեզ օգտագործել այնպես, ինչպես կարողացել է, ինչպես մեր ողորմելի ղեկավարությունը թույլ է տվել, չհասկանալով գուցե էլի, եւ չիմանալով Հայաստանի պատմությունը եւ հայ ժողովրդի պատմությունով, այսպես ասեմ, հիմա այդ հարցերը ուրեմն ճշգրտվում են, պատմությունը ինքը իր պարտադրանքն է անում եւ հայ ժողովրդի գլխավոր խնդիրը իր պետականությունը փրկելն է, հզորացնելը եւ անկախությունը ամբողջովին փրկել, հզորացնել, դուք ձեր խոսքը ինչ որ ստացվում առաջը ձեր խոսքի մեջ մի երկու անգամ հիշեցիք նաեւ Մարգարիտա Սիմոնյանին, ասեմ երեք նորից հայտարարություն է արել այն մասին, որ եթե հայ հասարակությունը, երիտասարդները եւ մեծահասակները շարունակեն աջակցել եւ ընտրել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ապա 5 տարուց Հայաստանը որպես պետություն գոյություն չի ունենա, դե կտեսնեք, ասել եմ։ Ուրեմն տեսեք, Կրեմլի եւ Կրեմլամեր շրջանակներից նման հայտարարություններ ոչ միայն սա, եւ ոչ միայն հայերի բարակայով, որ հնչում են, ես հիշում եմ 1945 թվականի կինոխրոնիկան ապրիլի վերջի օրերին Հիտլերի բունկերը, որտեղից Հիտլերը հրամայում էր գեներալ Վենկին դիվիզիաները շարժել եւ ճախճախել դաշնակիցներին։ Այն դեպքում երբ Վենկը վաղուց փախել էր երկրից։ Հիմա սրանք այս օրին են, դա լինում է, կտրված իրականությունից խոսում են, իսկ ես, քանի որ ինքը շատ դաժան բան է ասում եւ սրան ասում են իբրև թե ցեղասպանությունից մազապուրծի, ուրեմն մարդ չի էլ ուզում հավատա, ժառանգ է, ասեմ հետեւյալը։ Իսկ 3 տարի հետո Ռուսաստան լինելու է, այսօր ես այդ հարցը դնելու եմ, որ 5 տարի հետո Հայաստան չի լինելու։ 3 տարի Ռուսաստան չի, այս տարի վճռորոշ է լինել Ռուսաստանի ճակատագրով իրեցնել։ Այ իրենց ես նայում եմ շատ ուկրաինական կայքեջեր, նաև ռուսական, այն չի որ էլի ասեմ, եւ այնպեսի ողակալություն կա, որ ես արմյաշկեքին պատժելու են ուկրաինացիները, Նյուրնբերգ են տանելու բոլորին մեկ-մեկ հայերին, հասկանում եք, Նյուրնբերգ են տանելու, բայց շատ վատ կլինի, որ հայկական ազգանունով տանեն, որովհետև դրանք Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ ինչ կապ ունեն, բացարձակ որևէ առնչություն չունեն։ Վերադառնանք Հապկին եւ մյուս ռուսական ինտեգրացիոն կառույցներին, այստեղ կարծես թե շեշտադրվում է Հապկը, բայց հայտարարության մեջ Լավրովը խոսում է նաեւ մյուս ինտեգրացիոն կառույցների մասին եւ ես մեջ բերում արեցի, Հայաստանը պետք է հստակեցնի։ Սա ինչ է նշանակում, արդյոք Ռուսաստան այլևս պայման է տնում, որ Հայաստանը չի կարող առաջնորդվել ընտրողական մոտեցումով, այսինքն Հապկը չի կատարում իր պարտավորությունները, ըստ Հայաստանի ես սառեցրել եմ իմ մասնակցությունը եւ առաջիկայում չեմ բացառում, որ դե յուրը եւս կսառեցնեմ, իսկ ԵԱՏՄ-ն խնդիր չկա, ես կգամ կնախագահեմ եւ կաշխատեմ։ Ռուսաստանի համար սա այլևս ձեռնտու չէ, այսինքն ընդունելի չէ եւ կոնկրետ ասում է, որ բոլոր կառույցներին է վերաբերվում։ Տեսեք ինչ կա, մենք պիտի մնանք գիտության խորքային վերլուծության, եթե չէ պրովոկանդա մեզ կուտի, ինչպես նաեւ հայ ժողովրդի պատմության սխալի իմացությունը, որ մենք ունենք, օրինակ ես դրանից շատ եմ վախենում, որ մեր ստրատեգիական էլիտայի մոտ սովետական գիտելիքները չիշխեն, որտեղ դա գիտելիք չի եւ սխալ բաներ կանեն, դա ես հատուկ զգուշացնում եմ նաեւ, նաեւ նրանց համակրելի այն վերլուծական եւ լրատվական ոլորտում աշխատող մեր քաղաքացիներ, որոնք անում են, որտեղ չգիտեն, ես չեմ մեղադրում։ Հիմա ինտեգրացիոն գործընթացների վերաբերյալ ասեմ հետեւյալը, հրետորական հարց եմ տալիս եւ յուրաքանչյուր պատասխանի, անգում եւ գերեզման գնացող իմպերիան ինչպես կարող է ինտեգրացնել, կարող է աջուցախ, այն որ ասում են փիղը աղճապակիների ուրեմն սենյակում են էլ մութ ժամանակ ինչ որ բաներ անել, ինք ինչպես կարող է ինտեգրացնել, եթե ինքը բացարձակ անգում է գնում։ Հիմա այստեղ էլ ասեմ, որ չթվա թե ես զուտ հակառուսականության, որտեղ հայերի մոտ հակառուս լինելը ավելի մեծ մեղադրանք է, քան Հայաստանի Հանրապետությանը դավաճանելը, սեպական մորը դավաճանելն ավելի վատ բան է մի մասի մոտիկ, քան Ռուսաստանի ասել այսպիսի բան ասել։ Ուրեմն մենք գիտենք, որ մոտավորապես 2-3, դուք ասեցիք 4% է, ուրեմն համախառն համաշխարհային արդյունքի մեջ
Rusastani bajină, totalini tastogos, aravel kțenkel, aratore, jomardlinenk, gumareci barekamneri, metkov, imate se kinchelinum. Sa tehnologia nerchistanum. Tehnologia nerchistanum. Amena kiche, mi tsetsum banasem, Taiwani chiper chistanum. Stalini jamanagnere chen, klungov, yezov, vochkharov. Գործարան սարքեն, եւ դա բանի պիտանի չի, ինչպես են հաղթահարելու այդ ճգնաժամ, բացառված է, ուրեմն դրա համար իրենց կողմից դա քաղաքական շանտաժ է, ինտեգրացիոն գործընթացներ փորձում են, այն Ավստրո-Հունգարիայի պետությունը 18 թվի շրջանում էր, այդ քայքայվող կայսրության մասեր իրենց պահեն, բայց այդպես չի լինելու, մանավանդ ասեմ, որ ես ենթադրում եմ, որ ուրեմն Ղազախստանն է դրա ուրեմն ոչ միայն Ուկրաինան այդ իմպերիալիզմի, ֆաշիզմի գերեզմանի մեխխփողը լինելու։ Հենց Ղազախստանը, եւ ես զգում եմ, հասկանում եմ, թե ինչ կան խելացի ղեկավար ունի։ Այնպես որ այդ բացիլը, դա բաց մենք չենք տարածողը, ՀՀՇ-ի նման չասենք, մենք քայքայեցինք սովետական միությունը։ Ուրեմն այդ գործընթացները տեղափոխվում են։ Մերձավոր բարեկամների հետ հարաբերությունները կարգավորելու զարգացնելու փոխարեն մենք խորացնում ենք մեր հարաբերությունները մեր բարեկամների թշնամիների հետ։ Կարծես ակնարկելով որ դե մեր բարեկամների թշնամիներ մեր բարեկամներն են, էլի։ Եվ պատահական չէ որ Հայաստանը ստացավ առաջին օժանդակությունը Հնդկաստանից ցծուն։ Եվ երկրորդը հանկարծ հայտնվեց։ Այնքան հայտնի է որ էլ չասեմ։ Հանկարծ հայտնվեց Ֆրանսիան ողջունելի այսօր ուրեմն Հունաստանի պաշտպանության նախարարն արդեն Երևան ժամանել, իսկ եթե Հունաստանի պաշտպանության նախարարն է ուրեմն ժամանել, վստահ եղեք, որ ուրեմն նրա թիկունքում Օստինն է, Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար, այնպես որ ապացուցում է դժբախտաբար, որ իմ թշնամու, ուրեմն թշնամին իմ բարեկամներ, իրենք իսկական նաև քաղաքագրթական մեր բարեկամներն են, որովհետև դա հայկական, հունական, հռոմեական քաղաքագրթությունը որ ժամանակին ստեղծվել է։ Այնպես որ պարզապես մենք պետք է ինչ ասեմ, երկիրը պիտի կայուն պահել ամեն գնով, մեր հանրապետությունը պիտի կայուն պահել, որպեսի քաղաքական ռազմական ղեկավարությունը մանևրի ազատություն ունենա, ինչը որ հրահրում է Լավրովը հակառակ իմաստով։ Ամեն դեպքում ընդունում եք, որ Ռուսաստանը արդեն խաղում է բոլորովին բաց խաղակարտով եւ ասում է կոնկրետ, հստակ կողնորոշվեք։ Մեզ հետ եք, թե գնում եք, որպեսի մենք էլ իմանանք մեր անելիքները, իմանանք, թե ձեզ վրա որ ուղություններով ծավալով ենք ասելու, ինքը ոնց ուզում է թող կողմնորոշվելու։ Մի պահանջարկ ենք վերադառնանք Վարդյաններից, վերադառնանք փոքր դասարից հետո։ Հիշեցնեմ, սա ազատ զրույցն է Ֆրենյուզի եթերում, ես զրուցում եմ քաղաքագիտության դոկտոր քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, մենք զրուցում ենք այն մասին, որ Ռուսաստանը պարզ բաց հանրամատչելի կերպով մեզ առաջարկում է կամ հորդորում է կամ պահանջում է կողմնորոշվել, որպեսզի ինքն էլ կողմնորոշվի իր մեզ հետ կապված գործողությունները պլանավորելու, հասկանալու, թե որ ուղություններով, ինչ ծավալով փորձելու է մեզ ճնշել կամ պատժել։ Ուրեմն նայեցեք, Աստված է իրենց պատժում է բարերից, մերեք Հայաստանի ոչ մեկ էլ չի կարող պատժել, ասեմ ձեզ։ Ուրեմն տեսեք, իրենք ճշգրիտ աշխատում են մեր դեմ քարորյա պատերազմից սկսած, եւ հստակ ծրագրած ագենտուրայով ներսի դրսի եւ այլն, եւ այդ ծրագրով կողմնորոշում էր, որ այն Եվլախ գնացողներին ուղարկեցին Բաքու նամազի, շատ հստակ են աշխատում մեր դեմ, այդ մյուսը փարիսեցություն է քաղաքական կողմնորոշվել, իրենք թող կողմնորոշվեն, ինչպես են փրկելու Ռուսաստանը, խնդիրը սրան է, ասում են բունկերում երևի չեն կարողանում, իրականությունից կտրվածության պահ կա, իրականում տա լինում է, որտեվ երկիրն այո դեմոկրատական չի, որպես այդ ժորթի շունչը զգան, իրենք իրենց համար, աշխարհն իրենց համար, իրենց իարգի ամբիցիաները համաշխարհային տիրապետության, այդ բոլորը դժբախտաբար ռուսանցի դանում է անդու։ Ասում եք մեզ չեն կարող պատժել Ռուսաստանը։ Ես չեմ ասում չեն կարող, բայց այսպեսի մի բան կա, նայեցեք, պատերազմը ես մեր գլխին բերեցին, մեր ուրեմն Ստեփանակերտը դատարկեցին, այդ բոլորը իրենք են արել Թուրքիա համար։ Հիմա շատ բաներ կարող են անել, բայց այն իմաստով, որ մենք քաղաքական ինչ կարող են անել հիմա
քաղաքական հարցության մեջ, տնտեսական հարցության մեջ, եթե ես ինչ ասեցի, եթե մենք կայուն ունենանք երկիրը եւ խելացի աշխատենք, ոչ մի բանը չեն կարողանել։ Ինձ թվում է իմ գնահատականն է, դա ես ոչ մեկի, ինչպես ասում են, վզին չեմ պատահում ներողություն բառի համար, եթե մենք ճշգրիտ հաշվարկներով, ուրեմն այդ բազմավեկտոր քաղաքականությունը իրականացնենք, հիմա ինչ որ անում ենք, մենք արդեն այդ ամենավտանգավոր խութերն անցել ենք, իհարկե խութեր կան առաջ, բայց անցել ենք։ Ամենավտանգավորն այո անցել ենք, որովհետև նրանք այդ սեպտեմբերի 27-ին երբ 19-ին երբ կազմակերպեցին Ալիևի ձեռքով այդ սպանդը, նրանք հույս ունեին Հայաստանում իշխանությունը տապալել։ Դե հիմա վերջին ինչ արել են։ Հիմա պլանը կա, ուժը չկա։ Իհարկե պլանը կա, ուժը չկա։ Ինչու՞ ձեր ասած, ձեր շատ սիրած ռևանշիստներ, 5-րդ շարասյուն, ինչպես կոչվում եք, չկա այդ ռեսուրսը։ Չէ, ոչ։ Հայաստանում Ռուսաստանը կարող է հաջողություն ունենալ միայն օկուպացիոն զորքերով, օկուպացիոն զորքերով, բայց այստեղ մեր գեներալները, գնդապետները պետք է հաշվեն, թե Ռուսաստանին քանի տասնյակ հազար կամ չգիտեմ ինչքան զինվոր է պետք, որպեսզի օկուպացիոն ռեժիմ սահմանի, նա այդ զորքը չունի, նա հակառակը շտաբում է շանտաժով եւ այլնով Հայաստանում իշխանությունը տապալի, որպեսզի մեր երիտասարդան շատ շտապ տեղափոխի ուկրաինական ճակատ, այս այ է ուզում առաջին հերթին Հայաստանից ինքը ուզում է թնդանոթը միս արտահանել։ Ուկան դա ասում եք, եթե, բայց իրականում հիմա մենք ներքին դիմադրողականություն քաղաքական հարթության մեջ համախմբվածություն եւ այլն ունենք, թե ռևանշիզմը չի լինելու։ Ես հաջորդի ուրեմն այդ միասնությանը չեմ հավատում, չեմ հավատացել առաջին հանրապետության շրջանում հայ բոլշևիկները ինչ որ արեցին, աղետ բերին մեր գլխին, չեմ հավատացել այս պատերազմին, բայց ես հաջորդի համաշխարհային համախմբմանը, ոչ թե միասնան հավատում եմ, հետո էլ մենք իշխանություն ունենք, պետություն ունենք, բավականին կայուն ենք, ասում եմ, որ բանակն էլ արդեն եզրակացություններ արել, այնպես որ ունենք նաև շատ կայուն իմաստուն ժողովուրդ, շատ շշմելու բան է, մեր ժողովուրդը շատ կայուն իմաստուն է եւ թույլ չի տա, մնացած ինչ պտա։ Իսկ այդ կայունությունը խախտել, խափանել տնտեսական լծակների օգնությամբ։ Չէ, հիմա եթե կարողանային արած կլնեին, երեք օրինակ չեն արել դեռ, որովհետև սպասում են մեր կողմնորոշվել։ Ես հաճելիորեն զարմացա, որտեղ ձեզ մոտ եմ նաև պահանջել, երբ որ մեր անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ տնտեսության դիվերսիֆիկացիա եւս գնում է, մնացած ի՞նչ խնդիր է։ Աշնանը այդ շատ պետք չի վախենալ, նաև աղաչելու են, որ մենք սնունդ արտահանենք այդ երկիր, այսինքն միակողմանի պետք չի, ես չեմ ասում այդպես անպայման կլինի, բայց չեմ բացառում, բայց դա չի նշանակում, որ մենք ձեռներս ծալած պիտի նշանք, Հայաստանը ներքին կազմակերպվածության աշճանով խիստ պիտի բարձրանա դիվերսիֆիկացիա, բոլորը պիտի անի, դա պիտի անենք մենք, իշխանը պետք է անենք, թե անում ենք, այսինքն մենք այդ այլն անվտանգությունը քարտուղարն ասեց, արդեն ասեց աշխատում ենք, դե քաղաքականության մեջ գիտեք ինչ կա, ճշգրիտ հիմա ինչ ասեմ, Լավրովի ինչ որ ուզում է դրանք ասեմ, ինքը այդ բոլորը ասում է, որ ասենք, ուրեմն մենք էլ չենք ասում, այսպես ասեմ, լավ ենք անում, չենք ասում, իրենք թող տարապեն գլխին։ Ես դա պիտի ասնեի, հիմա ես ամեն ինչով հանդերձ, մենք ինչ պիտի ասենք, մենք պատասխան ունենք, թե չունենք։ Ես այն պատասխանում եմ իրենց, այլ իրենց նման եմ պատասխանում, դուք իրենք որ խոսում են, դուք բան հասկանում եք, ես չեմ հասկանում ինչ են, ես էլ այնպես եմ խոսում, որ իրենք բան չհասկանան, քաղաքական գործընթաց է, մենք ձեզ մի բան ասեմ, էլի, իհարկե մի քիչ հումորային բան կասած ես մեջ, ես չեմ հիշում, 19-րդ դարի երկրորդ կեսերը երկու խոշոր պատմական քաղաքական գործիչներ կան, նյութ ունեի, կորցրել եմ ազգանները, նրանք այսպիսի բան էին ասում, որ առաջին անգամ երբ կարդացի շատ վատ զգացի, բայց ես այսպես ասում, որ հայերը համակրանքով մարդիկ են, այն չէ, որ ասում է հայերը քաղաքականության մեջ պրիմիտիվ են, ես չեմ ուզում պրիմիտիվ լինենք եւ իրենց ուզածները եթերում չասենք, իրենք խապում են, մենք էլ պիտի խապենք, չնայած ես քաղաքականության մեջ խապելու կողմնակիցը չեմ, հակառակ ձեզ մոտ էլ եմ ասել, պարզապես պետք է մեր ուժերի եւ դաշնակիցների ներքին վիճակի ճիշտ գնահատականներ ունենք եւ նաեւ այս վիճակում անպայմանորեն կառավարության կողքին լինենք, անպայմանորեն, ինքը սխալ է, ճիշտ է, ուրեմն բոյով է, կարճ է, բոլորը ինչպես որ աշխարհում լինում է,
Եվ դեմոկրատական հասարակությունը չի նշանակում սեփական կառավարությանը անընդհատ դավել հակառակորդի փոխարեն։ Հասկանում եք ոնց է։ Կարծում եմ, որ մենք անցնում ենք այդ վիճակը։ Ես մի գնահատական ասեմ, որ իմը չի, բայց ես դրան ճիշտ եմ համարում։ Բեն Խոջեսը, որ Միացյալ Նահանգների այդ ստրատեգիայով զբաղվող խոշոր գեներալներից մեկը, նա ճիշտ է ասում, ասում այս տարվա ընթացքում Ռուսաստան անընդհատ կհարձակվի, իսկ Ուկրաինան անընդհատ ուրեմն կդիմադրի։ Ես ավելացնեմ իր ասածը, մտքի ինչ է, եւ դրանով Ռուսաստանը անգամ կլնու կվերջանա, որպես այն ինչ որ մենք ենք պատկերացնում, կզբաղվի ներքին բաներով եւ Կովկասից, այսօր Կովկասից ընդմիշտ կգնա։ Ես չեմ բացառում, որ ճիշտ է, մենք պահանջում ենք, որ չէ, ես կոնկրետ կուսակցության նանուց քանի անգամ ասել եմ, որ Մեղրի այդ ընդհանրապես միջանց կոչվածից, Սյունիքից ռուսական ներկայության բոլոր հետքերը պիտի չքանան, նաեւ ռուսաց դպրոցներում ռուսերեն լեզվի իմացությունը, բայց կկա մի վիճակ, երկու անգամ եղել է, գուցե եւ իրենք գիշերներն են ու գնան ընդհանրապես մեծ ձեզ չասեն, ինչպես եղել է տա ժամանակին, ուրեմն 17-18 թվերին, եղել է նաեւ սովետական պետության տապալման օրերին, երբ որ չկար, ընդհանրապես ինքն էր գնացել։ Կարծում եմ դրան է գնալու գործը, բայց դա մեզ չպետք է հանգստացնի, գուցե ես սխալվում եմ ինչ-որ չափով, ուրեմն մենք պետք է իրենց ներկայությունը նվազագույնի հասցնենք, եւ միաժամանակ ցանկացած կառույց, որը կամ ռուսական է, կամ Ռուսաստանի ազդեցությունը կա, եւ նաեւ անհատներ պիտի վերահսկողության տակ լինեն, եւ ազգային անվտանգության ծառայության պատասխանատվությունը ոչ միայն մեր պետականության հանդեպ, այլ նաեւ մեր ժողովրդի հանդեպ։ Դուք Մեղրին նշեցիք, Զվարթնոցը եւս է։ Զվարթնոցը արդեն ինքնին գնում են, ճամփու են դնում ոնցորթը, դինելու են։ Այնպես որ, բայց ես ավելի շատ Մեղրից եմ վախենում, կամ Զվարթնոցից։ Վախեն չի, որ սարսափում են, որտեղ նրանք այս վիճակով Լավրովները գուցե պլանավորեն Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեզ խնդիրներ առաջացնել, նրանք ամեն ինչ կարող են անել, ինչպես նպաստեցին այդ 4 մեր զինվորների զոհման այդ գործ կազմակերպելուց։ Սա կարող է լինել, դրա համար հստակ պիտի ասենք, ինչի մասն է խոսքը։ Գիտեք ինչ կա, նաև ռուսներին, երևի ժողովրդին, չնայած ասում են նրանք տեղեկատվությունից բանից զրկված են, մենք ըստ էության մեր պետության եւ հետեւապես հայկական լեռնաշխարհում մեր մշակույթի, քաղաքացիական եւ մեր ներկայության հարցն ենք լուծում։ Այստեղ մենք ոչ մեկին ոչինչ չենք կարող զիջել։ Մենք այդ իմաստով պատին դեմ եղած վիճակում ենք։ Հետեւապես իրենք պետք է չքվեն այստեղ ընդմիշտ։ Գիտեք ինչու է Լավրովը խառնվում իրար։ Ուրեմն իրենք այդ հայ-ռուսականի փրտը, տեսեք, երբեք չեն խոսում Հայաստան-Ռուսաստան, ինչ որ հայ-ռուսական եւ այլն, եւ այլ Մարգարիտա այս ամենգոմ այստեղ էլ ունեն բարեկամներ, ընկերներ, Կոպիրկին այստեղ բան ունի, հաճախորդների ցուցակ ունի, ցանկ ունի եւ այլն։ Հիմա այս պարագայով աշխատում են, բայց խնդիրը դա չի, խնդիրը Հայաստան եւ այլն այս հարցերի մեջ մենք պետք է հասկանանք ազգովի, այ որ մենք չենք կարող մեր լեռնաշխարհում չլինենք, որովհետև նրանց նպատակները բոլորովին ուրիշ են, Հայաստան չլինելու հարց են լուծում, դրա համար ամեն ինչ խոսում են, չեն ասում, լավ, իրենք ինչ են ուզում, իրենք մեզնից ինչ են ուզում, օրինակ, ռուսները մեզնից ինչ են ուզում, ուզում են մեր պետությունը պաշտպանեն, հա, ուզում են բարեկամ լինել, հիմա ռուսներին էլ պետք է ասենք, որ եղբայր, դուք ձեր հարցով զբաղվեք, էլի, ձեր երկրում, Չինաստան արդեն կապուտացրել է ստեղության Ուրալից արեմ, ու չեմ ասում մնացածները, այնպես որ լավ կլինի իրենք էլ իրենց հարցերով զբաղվեն, եւ մենք գուցե մի օր կլինենք հարևաններ, բայց մենք իրա հետ սահմանել չունենք, ինչ հարևանիշներից է պետք, ինչքան հեռու են, քան լավ է տարբերակն է արևմուտքի հետ ունենք, արևմուտքի հետ գիտեք ոնց, այստեղ ես այն արևմուտք, եթե նկատել եք, այդ բառը երբեք չեմ օգտագործում, այստեղ ուրեմն բազմավեկտոր քաղաքականություն է, բալանսի քաղաքականություն է, եւ այդ բալանսը անընդհատ օբյեկտիվորեն ինքը շարժվում է 100-ամյակների ընթացքում եւ առան ուժերի, դա պետք է ուղղակի խրփ ունենալ, հաշիվները ճիշտ անել, բայց մշակութային քաղաքագրտորեն մենք արևմուտք ենք, մենք արևմուտք ստեղծած ենք, դա գալիս ասեմ, կոնկրետ ասել եմ, կրկնեմ, Տիգրան Մեծի եւ Պոմպեոսի շրջանի բանակցություններից եւ ուղղորդումից, ça մեզ համար անփոփոխելի է, իրենք մեր համար ոչինչ են, իրենք ոսկե հորդա են, իրենք արևելք են, եվրասիացի են, մենք դրանք չենք մշակութապես։ Վալերի Բրյուսովը դրա մասին ամենալավն է ասել, երևի աշխարհում պատկերավոր,
Հիմա մենք ում հետ կլինենք, ես իմ ցանկությունը կարող եմ ասել, իհարկե Իրանի իսլամական հանրապետությանը այդ բալանսը պիտի պահենք եւ շատ բանակցենք նրանց հետ իրար հասկանանք։ Օրինակ ես ենթադրում եմ, որ իրենք իրենց մտքի մեջ բանեն փոշմանելը հայերեն չէ, փոշմանել են, որ մեզ չօժանդակեցին, որ մենք հորադիզում մնանք, դա իրենց վերիբումն է, բայց դրանից հետո մնացած Իրանի իսլամական հանրապետության այդ հարաբերությունների կարգավորումը պետք է լինի Հնդկաստանը, այն մայրուղին, որ կառուցում է Հյուսիս հարավը, դա շատ շտապ միջազգային ստանդարտի պիտի բերել, և հնդկական, իրանական ապրանքահոսքը ուրեմն սկիզբ և այլն կազմակերպել, երկիրը վերակառուցել այս առանցքի շուրջ։ Դրա մեջ էլ բանի Ֆրանսիայի մասին բան չունեմ ասելու, բայց մեր ֆիզիկոսներին պիտի հուշեմ իմ սիրած թեմային գամը, որ լսեք, տեղներիցս չարժվեք, և Ֆրանսիան միջուկային տերություն է, գիտեք էդ ինչ ֆիզիկա եմ ուզում ասեմ, ես մեկ, բայց մենք ունենք մի թերություն, որը պիտի լրացնենք շատ շտապ, Միացյալ Նահանգների հետ պիտի հասնենք ստրատեգական ռազմավարության անպայմանորեն, նշանները կան էլի, այսպես ասեմ էլի, որտեղ Հունաստան, այնտեղ Ամերիկա թիկունքում, Ֆրանսիա թիկունքում եւ միջերկրածովյան խաղաղության պակտ եւ այլն, այսինքն մեզ ինչ է պետք, Գերմանիա, որ երբեք Հայաստանի հանդեպ երևի թե դրական վերաբերմունք չունեցել, տեսեք այդ գիգանտը ինչ է անում, Լեհաստանի մասին չունեմ ասելիք, Ռուսաստանն էլ, եթե երևի կտրոֆի անպայման Սանկտ Պետերբուրգի հետ հարաբերություն էլ պիտի ունենանք, որտեղ այնտեղ է ռուսական մշակույթը, բացառությունից էլ սպառնալիքներ կան, գիտեք, չէ, ասում են, որ միջուկային պատերազմ լինի եւ այլն, դե ռուսները անընդհատ խոխորտում են, նախ պետք է ստուգեն իսկապես այդ միջուկային զենք իրենք ունեն թե չունեն, ստացվել է մեր վարչապետի Իսկանդերի 20%-ը, 10%-ը, կարող է 10%-ը չունեն, բայց բոլոր դեպքերում նրանք շատ լավ արդեն խոսակցություններ կան, ես ժամանակին ասել էի, ասել են, դուք ինչ էլ անեք, մենք Սանկտ Պետերբուրգը ոչնչացնենք, այսինքն որտեղ մշակույթ, քաղաքագրություն ընդմիշտ կչկանակ, այդպես չի, մենք այս շրջանների հետ անշուշտ կապեր պետք է ունենանք և փորձենք մեր հայրենակիցներին բացատրել, ասել, որ լսեք, ինչքան որ ռուսացել եք, դա բացիլ է, եղեք հայ, վերջացավ, գնաց, ոչ է ֆրանսիացի եղեք, ոչ էլ չգիտեմ ինչ եղեք, եղեք նորմալ հա և հարաբերվեք բոլորի հետ, եթե ռուսների մեջ մեկը կլնի, որ ազնվորեն կասի, որ Չայկովսկին հայկական ծագում ունի, Այվազովսկին էլ մաքուր հայ է, այն ժամանակ մենք խոսենք այդ ները, թե ինչի մասն է խոսքը, այնպես որ կարծում եմ, որ ուղղակի այսպես ասեմ, ես անցյալով կարող եմ գնահատել, չէ, առայժմ մեր ռազմաքաղաքական ղեկավարություն, ես ավելին ասեմ, ստրատեգիական էլիտան, որը միայն բանակում չի, որը միայն կառավարության մեջ չի, որը միայն Հայաստանում էլ չի, այդպես չբացեմ, ուրեմն ստրատեգիական էլիտան ոնց որ թե կարողանում է լավ հաշվել, ուրեմն սովորել է անգլիացու նման փողը հաշվել, գերմանացու նման ճշգրիտ լինել, բայց ասեմ, դա քիչ է, մեր որակ անընդհատ այս ոլորտում դի բարձրանա, իսկ բանակ գիշերցերեք պիտի վերազրվի, սրա մասին խոշտացեք, օրինակ ես չգիտեմ, չեմ ուզում այդպիսի բաների մեջ մտնեմ, բայց Ադրբեջանը, եթե փորձի Հայաստանի հանդեպ ագրեսիա կատարել, մեր գլխավոր շտաբը հիմա պետք է նախատեսնի, որ նույն օրը համարժեք պատասխան, որտեղ պետք է տա ինքը, բանակը պետք է կրակի, այսօր, այս պահին և նախատեսում ունենա, և տեսեք ոնց խելոքանան։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա ազատ զրույցն էր Free News-ի եթերում, ես զրուցում էի քաղաքագիտության դոկտոր, քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ, կհանդիպենք։